Ողջույն հարգելի հայրենագիտներ, բարև ձեզ, կերգին անգամ մենք միասին ենք։ Եվ այսօր մենք ավելի շատ կխոսենք մեր մշակույթի մասին, ինչպես կսիրենք հաճախ խոսել մեր մշակույթի մասին։ Մեր մշակույթը, որ ժամանակի ընթացքին որքան որ մերն է, բայց նաև արտահայտության դարբեր ոճեր, դարբեր միջոցներ եւ դարբեր լեզուներ կդածե, թեկուզ երբեմն նույնիսկ ոչ հայերենով։ Այսքանը ասեմ եւ ամիջապես անցնեմ այսօրվա մեր զրուցակիցներուն եւ թեմային գիտեք արդեն ամեն տարի մենք ուրախությամբ կվայելենք Արփա ֆիլմի միջազգային փառատոնը հայկական, բայց միջազգային ֆիլմի փառատոնը եւ հավասիկ նույնպես այս տարի արդեն օրերի հետ մենք բոլորս արիթ ունենանք վայելելու եւ ըմփոշխնելու այդ ֆիլմերը եւ այդ փառատոնը ուր կներկայացվի հայ մշակույթը։ Եվ հավասիկ այսօր մեզի հետ են երկու հարգելի երիտասարդներ, որոնք կներկայացնեն փառատոնը եւ փառատոնի մանրամասնությունները։ Առաջին հերթին միացեք ինձ ողջունելու մեր զրուցակիցները Haig Boyadjianն մեր դաղավարին հարգելի բարեկամներ, Արփա միջազգային ֆիլմի փառատոնի գլխավոր ղեկավար եւ արտադրող, ինչպես նաեւ Daniel ֆիլմի թեմատրիչ եւ արտադրողը Garo Berberian-ը, որը ժամանած է այստեղ Լոնդոնեն։ Բարի երեկո, գեղեցիկ երիտասարդներ։ Բարի երեկո։ Ահավասիկ արդեն անգամ միևս Haig գհիշես տուն հավանաբար դերևս կարող չի հիշել ժամանակը որքան արագ կանցնի կարծես մենք երկու շաբաթ առաջ կխոսեինք անցյալ դարվա փառատոնին մասին ահավասիկ անգամ միևս այստեղ ենք եւ մենք անգամ միևս եւ մեծ ուրախությամբ կխոսենք արփային մասին խոսիր մեզի արփային մասին Haig Այո, ուրեմն անցյալ տարի մեր 20-ամյակն էր, ինչպես ասածպես կարծես 3 էր։ Այս տարի 21-ամյակն է, անշուշտ, եւ փառատոնը դեղի կունենա նորեն Հոլիվուդի Egyptian Theatre-ը, բացումը ուրբաթ, այս քալիկ ուրբաթ օրն է, ամսուն 2-ին, եւ փակումը գիրագի իրիգուն է, որ մեր մրցանակներու award ceremony-ն է, փաշման արարողությունն է։ Եվ այս տարի նույնպես աշխարհի 4 կողմեն ֆիլմեր ունենք, որ պիտի ցուցադրենք եւ մոտավորապես 47 հատ ֆիլմ 47 ֆիլմ 3 օրվա ընթացքին եւ մոտավորապես 17 երկիրներ է ֆիլմեր Իսկ այս բոլոր ֆիլմերը եւ 17 երկիրները հայկական են, չէ՞։ Բոլորը Չէ, մանուկ մենք միջազգային փառատոն ենք եւ 21 տարի առաջ երբ որ փառատոնը հիմնված է, մենք ճուզեցինք միայն հայկական ֆիլմերու փառատոն ստեղծել, որովհետեւ մտածեցինք, որ եթե հարթակը փանանք եւ օդար ոչ հայկական ֆիլմեր նաեւ հայկական ֆիլմերու հետ ցուցադրենք Հոլիվուդի մեջ, շատ ավելի ոչ հայկական անհատներ եւ շրջանակներ գուքան եւ գտեսնան հայկական ֆիլմերը միևնույն ժամանակ երբ որ գուքան որ ոչ հայկական ֆիլմեր տեսնալու Ուղղակի ողջունելի է միտքը, այո, որովհետեւ հայկականն առանցին ներկայացնելու դժվարությունը ես կհասկանամ շատ մարդիկ պիտի թեգուզ նաեւ չընկալեն թե ինչ ֆիլմեր հայկական ֆիլմեր Armenian films բայց Այդ բոլորը ներկայացնելու միջոցները մեկը նաև այդ բոլորը միացուրել ոչ հայկականին հետ։ Բայց նկատած էի նախորդ տարիներում ընթացքին, եթե սխալած եմ, խնդրեմ, ուղեք, նկատած էի, որ նաև գային ոչ հայկական ֆիլմեր, որոնք այնքան էլ հերու չէին հայկականութեն է։ Այո, ճիշտ ես։ Ուրեմն ունենք թե Հայաստանեն ֆիլմեր, թե սփյուռքահայերու ֆիլմեր եւ նաև հայկական ֆիլմեր, որ ոչ հայերը ռադեն, որ հայկական թեմաներ ունին։ Բայց նաև ասածիտպես, մեր առաքելություններն մեկը այն է, որ թե լայ մեր եղերնը, մեր չարթը կամ ցեղասպանությունը եւ ասան կարևոր սոցիալական հարցեր, մարդասիրական բանով, նյութերով մենք մեր փառատոնը կհավատա, որ նման ցեղասպանություններուն, նման բادرազմներու մասին, նման atrocity-ներու մասին, atrocity-ին հայրենի հիմա միտքս չի կարողանում human rights, բայց հարցեր, որ բոլոր մարդկության կվերապերին, պետք է նաև իբր հայ ասկ մենք ցույց տանք, որ ոչ թե միայն մեր հայ ցեղասպանության, մեր եղերնին մասին, այլ նաև ուրիշ կարևոր աստեսագի նյութեր եւ թեմաներ մենք ցուցադրենք, որ ցույց տանք
ապացուցենք, որ մենք ալ կկարևորենք այդ բաները եւ պետք է ֆիլմի միջոցով այդ նյութերը ժողովրդին հայտնվին։ Հորագապ եւ բնականաբար երբ մենք կագնգալ ենք որ մարդիկ մեր աղետը հարկեն, մեր ցեղասպանությունը ջանչնան ընդունին եւ ըստ այն վարվին, բնականաբար նաեւ մենք ալ որպես այդ դաժանագիր ցավը գրող ասկ, բնականաբար նաեւ մենք կհասկանանք այլոց ցավը, մենք կհասկանանք ինչ տեղի ունեցավ Ռուանդայի մեջ, մենք կհասկանանք ինչ տեղի ունեցավ Կամբոդիայի մեջ, մենք կհասկանանք ինչ տեղի ունեցավ համաշխարհային երկրորդ պատերազմի ընթացքում եւ այլ օրինակներ։ Բայց քանի որ անդրադարձ եղավ այստեղ ցեղասպանության եւ մեր ցեղասպանության մեծակույն արժեքներեն զոհերեն մեկը համաշխարհային գշիրք ունեցող, ես կհավատամ համաշխարհային գշիրք ունեցող եւ եթե ապրեր հավանաբար այսօրվա հասկացողությամբ կգնար Նոբելյան մրցանակի արժանանալ Թանիել Վարուժանն է։ Եվ ահավասիկ հարկելի հարազատներ Գարո Բերբերյանը մեզ իր ժամանել Լոնդոնեն, Գարո Բերբերյանը պատրաստած է հadoop վավերագրական ժապավեն Թանիել Վարուժանի մասին։ Գարո, good evening. Glad to see you here with us. And would you please tell us a little bit about what you know about Thaniel Varujan himself and the movie, and please delight us with your English accent. Thank you very much. I'm not related to the Queen, but I did get asked that question. Well, you couldn't be related anyway. So I suppose the question is why Thaniel Varujan? You know, Varujan represents all of us in many ways, because he had a basis, a background in the Hamidiya massacres, which happened in the end of the 19th century, in the 1890s. And what he wrote in the Hamidian massacres completely are parallel with what happened in the genocide. So when we were introduced to his poetry, some of it's very different. I mean, some of it's about love and life and the peasants in the fields, and some of it's, and some of it's very erotic as well. But he wrote a section of his poetry about the pain of the Armenian people, the pain of the Armenian lands, and I was amazed how parallel it was for our story of 1915. And a film, you called it Thaniel. That's right? Yes. And I guess we can see a trailer here and then come back and elaborate a little more. Թանիել Վարուժանի մասին պատրաստված ֆիլմեն փոքր ինչ հոլովակ եւ գվերադառնանք ամիջապես հարկելի հայրենագիտներ։ Alles! Wir werden uns sehen. This country is at war. Thank you, Garo. You can tell. However, is it black and white? And if it is, apparently it is, but I just wanted to make sure. Why? That's a good question. It's a question that's asked to me. So you mean that the other question was not good? This is a slightly better question. Okay, yeah. I get it. No, this question that's asked to me quite a lot, because I chose to go down a film noir look, essentially because it gave me an artistic avenue. I wasn't intending to make a genocide film. That wasn't my point of Thaniel. It was to make a human story that people could understand our background, understand why someone like a poet like Varujan was murdered for no reason. And I'd want people, especially non-Armenians, to start thinking about what the relevance of that was and what our history was about. And I felt film noir because it's beautiful. As a kid, I grew up watching those old film noir films on TV. I was heavily influenced by Ruben Mamoulian, Akim Tamirov, and I always wanted to do something slightly different. I thought that was the best approach. And I believe, and I'm not a filmmaker, but I have two eyes. I believe that would give the right ambiance for the topic discussed there. And thank you very much. Now we will be back. However, we have about 30 seconds, and within those 30 seconds, let me ask you this. Why did you do it? In other words, what is your background? Are you from Erzurum? Yeah, well, actually, my grandmother's from Erzurum. My grandfather was from Adana.
They suffered in the genocide terribly. They had 3 massacres affecting their families. My grandmother lost everything. They ended up in Cyprus, and then the Turks invaded Cyprus and took everything in Cyprus. But I didn't want to come from an angry or malicious background when doing this film. I wanted to make a film that could talk to everyone and be truthful about what our history is. Wonderful. I think we have still a lot to talk about, but when we come back after our commercial break. Ռոբերներ հարկելի բարեկամներ, մեզ հետ են Haig Boyadjian եւ Garo Berberian. Կվերացնենք։ Ահավասիկ վերադարձանք հարկելի հարազատներ, մեր դաղավարին են իմ ուրախությանս եւ գահավանամ նաեւ ծեր ուրախությանը Haig Boyadjian-ը արփա միջազգային ֆիլմի պարադոնի դնորեն եւ արդատրող, ինչպես նաեւ Լոնդոնին մեզի հետ հյուրապար կգտնվի այստեղ Garo Berberian-ը, Thaniel ֆիլմի հեղինակ թեմատրիչը։ I like your approach, and this is only my own personal opinion, dear Garo, of not taking the film as anger, revenge, pain, but taking it from a more, and I would say pure, human angle of view, because I guess it rhymes and resonates with more people that way. And I'm sure you had that purpose in mind. Exactly. Correct? Would you please elaborate? We've been dealing with the subject of the Armenian genocide for over 100 years now. True. And especially if you're born up in Britain, where you see a slightly more Western perspective on the matter, I realized... And you were born in England. I was born there, and I realized that my English friends didn't really understand, and maybe they didn't care enough about this. And in the last decade, with all the troubles that have been in the world, with Syria and Iraq and other places, it was obvious parallels to our history as well. True. And I wanted to make a film which, one, married my own approach to filmmaking, something with a slightly different approach, but something that was a human story, because I think people switch off when you just get into the political mode. They just think, oh, it's something from somewhere else, and they don't want to hear it. But if you share with them a human story and show the emotion, the pain involved with that human story, I think you can get a little bit more traction with them when understanding our history. Absolutely. And what happened, as you just said, in the Middle East in the recent years, in Iraq, in Syria, in several other places, resonates, and maybe I would even dare to say it was partly because of those genocides, that first genocide in the 20th century and whatever followed up, went unnoticed, went unpunished, and people still took the advantage of who, after all, knows about the Armenian genocide, Adolf Hitler. Haig, այս առնչությամբ, եթե քիչ միևս շարունակենք, հայկական ֆիլմերու, հայկական բնույթի, հայկական թեմայի ֆիլմերու մասին այս դարվան պարադոնի մեջ ինչ կարելի է ասել։ Օրինակ քիչ առաջ նշում կար 47 ֆիլմերու 17 երկիրներ է։ Եթե կարելի է որոշ ստորապաժանումներ 47-ին քանի հատ հայկական են կամ հայերու կողմեն պատրաստված են 17 երկիրներում, եթե ոչ 17-ը թերևս չկարենաս բոլորը հիշել եւ տվել, մոտավորապես որ երկիրներն են, խնդրեմ։ Գտնամ ասել, որ գեսը ֆիլմերուն հայ ֆիլմմեյքերներու, դիրեկտորներու ֆիլմերն են եւ խառն է, այսինքն թե Հայաստանն թե Սփյուռքեն Գարոին բես անգլիա հայունինք շատ ներողություն Հայկ, եթե կարելի է նաև ահավասիկ, քանի որ մենք իմ Հայաստանին վրա գտեցնենք գրնանք այս շարքով երթալ յուրաքանչյուրը մեզի բզդիկ բացատրություն մտա։ Եվան անցյալ դարի Հայաստանի ներկայացած ֆիլմներ Academy Award-ներուն գվերաթարնամ, որտեղ արդեն Pursuit-ին անցանք։ Pursuit-ը ֆիլմն է ամերիկա հայ գնոճը պատմությունն է, որ թե ամերիկյան եւ թե հայկական մշակույթի բայկարի մեջ է զաբակ մեծնելու համար 6 musicians in the city ռուսահայ director-ի մկորձն է եւ Երևանի մասին է եւ 6 շատ նշանավոր երգիչներու մասին եւ երաժիշտներու մասին Լիլիթ Պիպոյան, Ջիվան Գասպարյան, Միքայել Ոսկանյան Արդեն նկարներն մեկ մասը կողմ Այո, Անդունին ուրեմն Սուրիահայ աղջիկամը պատմությունն է, որ բادرազմին պատճառով Հայաստանը դեղափոխվի հորը որոշումով եւ այդ իր ապրումներն են What were օդար ոչ հայ մեկն է որ պատրաստած է որ Հայաստանի աս վերջին հեղափոխության թավշյա
Երևան գտնվեցավ եւ վավերագրական ֆիլմ նկարջ, որ ադամեն ինչը ներկայացնե։ Under the Walnut Tree Ամերիկահայ Լիա Բեդրոսյան անունով աղջիկամը ֆիլմն է, որ նորեն Համիդյան չարթերուն մասին եւ animation մնե։ Մոր եւ Զավագիմը ակսորի ճանապարհն է։ I Promise Her Life նորեն Ամերիկահայ Los Angeles filmmaker-ներեն եւ մայրմն է որ իր աղջիկը գործընծն է մահվան պատճառով եւ ավելի LGBT թեմաներով է։ My New Year Հայաստանի ֆիլմ է եւ երկրաշարժին մասին է սպիդագի եւ հայրը որ իր զավակները կփորձե աբրեցնել բայց ինքը իր վիշտը իրեն գուդե։ Way Back Home Սեթա Գրիգորյանին ֆիլմն է նորեն Հայաստան եւ Աթոմագոյան, Սերժ Թանկյան, Արսինե Խանջյան, Վահե Բերբերյան մեջն են եւ քվեարկություններուն մասին եւ ցավոք Հայաստանի at խնդիրները որ քվեարկության ժամանակ ընդդություններու ժամանակ խարթախությունները եւ բաները նորեն վավերագրական ֆիլմն է որ ամեն ինչը կներկայացնե at տերասաններուն աչքերով տեսած կեպկերը Եվ վստահ եմ որ ասոնք բոլորը չեն, որովհետև եթե խոսքը գերտա 47-ի մոտավորապես գեսին մասին, ես կպատկերացնեմ 23-ին 25 ֆիլմ, իսկ մենք այստեղ տեսանք հավանաբար ընդամենը 7 կամ 8-ը, ուրեմն որմաստ։ Այո, կան նաև առաջինը որ շատ արագ անցավ, բայց Եվան, որ Բարսկահայ գինմն է դիրեկտորը Անահիտ Աբադ անունով, որ Բարսկաստան գաբրի բայց շատ ժամանակ Հայաստան գանցն է եւ ֆիլմը ասածից պես թե բարսկական ֆինանսավորումը ստացավ եւ Հայաստան նկարված է Բարսկական Բեդագան չէ ավելի իրենց ստուդիոները եւ բայց Հայաստան եւ Արցախ նկարված է ֆիլմը եւ անցյալ դարի Հայաստանը ուղարկած էր Academy Award-ներուն որ Հայաստանի ընդրությունը ըլա ցավոք չանցավ վերջին փուլը բայց շատ լավ ֆիլմն է որ շատ պատմությունը գինմն է որուն ամուսինը կմահանա եւ ինքը իր աղջիկ զավակով Հայաստանին կդեղափոխվի Արցախ քյուղմը եւ իր դժվարություններուն մասին է այդ Ղարաբաղի քյուղին մեջ եւ ինքը նաեւ իրեն մեղավոր գնեն ամուսինին մահվան հետ պատճառով կապված եւ նաեւ հետաքրքիրը այն է որ Ղարաբաղյան բادرազմի ադեն ինքը Արցախ էր բայց բادرազմեն յետքը չեր վերադարձած Արցախ եւ իր բոլոր բادرազմի ապրումներն ալ գանցնի Ղարաբաղի մեջ շատ փառավոր cinematography ունի ֆիլմը So Yevan շաբաթ իրգուն ամսուն 3-ին մեր centerpiece գլխավոր ֆիլմն է եւ ասածիպես ասոնք մի մասներ ֆիլմերուն հայկական թեմա ունեցող բայց կան նաեւ ուրիշ ֆիլմեր օրինակ Prince Բաղդասարյանին ֆիլմը գա որ Եվանի հետ պիտի ցուցադրենք նաեւ շաբաթ իրգուն հայկական թեմա չունի բայց հայ դիրեկտորի մոկորձն է եւ action ֆիլմ է Եվ նաև կան ուրիշ Լավ, մենք հավանաբար այդ ցուցադրման շարքի մասին կխոսենք, բայց ահա Վասիկներ Բաստանի վրա մենք կտեսնենք Փացման Քիշերվան, ինչ որ ոչ հրավեր, բայց ինչ որ փացիկ։ Նոյեմբեր 2։ Մեկ հատ խոսենք նաև opening night-ի Փացման օրին մասին, այո, ուրեմն Egyptian theater-ն է եւ ֆիլմը Monday Nights at 7 ֆիլմն է որ Edward James Olmos-ը մեջը գխաղա եւ նաև co-producer-ած է Եվ թերասանուհիներեն մեկ հատը որ մեջն է Mary Appick-ն է որ ցակումով հայ է։ Այո։ Եվ Mary Appick-ը մեզի մոդեցավ աս ֆիլմին մասին եւ ասավ մենք ալ համացանեցանք որովհետեւ շատ լավ ֆիլմ է որ փացման օրը ընենք եւ նաեւ Lifetime Achievement Award բիդի դրվի Edward James Olmos-ին at իրիգունը ֆիլմին ցուցադրումեն հետո եւ Edward James Olmos-ը շատերը գիտեն որովհետեւ շատ նշանավոր ամերիկացի, մեքսիկացի ցակումով թերասան մնե որ բավական մեծ համբավ ունի, so մենք շատ ուրախ ենք որ այս տարի պիտի կարողանանք իրեն բադվել բադվելում եւ բադվողներու շարքի մասին ալ կանցրատարնան քիչ ավելի ուշ, բայց այստեղ իմ ուշադրությունս հրավիրեց իհարկե չեմ Գասկածի որ բոլոր ֆիլմերը ունին իրենց յուրահատուկ գեղեցկությունը եւ իրենց յուրահատուկ պատկամը, չէ՞։ Այնուամենայնիվ այդ
What War ֆիլմը իր նույնիսկ խորակրով իմ ուշադրությունս հրավիրեց այն առումով, որ օդար ֆիլմ արդատրող ֆիլմմեյքերը այս հարցով կսկսի, ինչ պատերազմի մասին է խոսքը, նայեցեք երկրին։ Եվ հավանաբար այդտեղ ոչ թե պատկամ գա աշխարհին, իհարկե պատկամ գա աշխարհին, բայց նաև պատկամ գա առաջին հերթին մեզի։ Շատ ճիշտ։ Եվ գհրավիրը մեր բոլոր թիդոները, մեր բոլոր հայրենագիտները, որ ընեն ամեն ինչ, որ հաջորդ քանի օրերուն ընթացքին ուրբաթ, շաբաթ եւ գիրագի երեկոները գարելիության սահմաններում մեջ կամ փորձեն նույնիսկ այդ գարելիության սահմանները ընդլայնել եւ ներկա գտնվին այս պարադոնին եւ վստահ եմ, որ մեծ վայելքի բահեր պիտի ապրինք բոլորս։ Ես ալիմ գարկիս պիտի փորձեմ այդտեղ լալ, եթե Հայգը արդոն է, որ ես ներկա գտնվիմ այդտեղ։ Իսկ back to you, Garo, if you don't mind. Again, see, I'm trying to treat you very nicely. Thank you. I appreciate I'm trying, it. Yes, I'm trying to fit you in always 30-second windows. We have less than 30 seconds. Good for that, Do you have a preference for the films that you are already aware about? Well, I've got a background because I come from the TV in the UK, so I've done every format. I've done documentary, drama. I haven't worked on film. The reason I started on my first production, which was Return of the Haig, it was a short film I made in 2014 that we entered in ARPA, and I was fortunate to win the Best Audience Award for that one, which was wonderful. That was my first entry into the film business, because film is quite snobby in terms of how they perceive the other industries. So film is where I'm at, and that's why actually with the confidence in winning at ARPA, I have to say this is very important for me then to go and save my money and invest my money in my own next production. And that's why it's important to have festivals like this. And that would be one of the next questions. And I rely on your patience. Okay. And of course, the patience of our wonderful viewers. Հարկելի հայրենագիտներ գաբավինի նույնպես ինչպես որսի ծեր համբերությանը, մինչև որ վերադառնանք մեր այս կովաստային ընդմիջումին եւ շարունակենք հետաքրքրական, քեղեցիկ, քեղարվեստական, ջող եւ հարուստ մեր այս զրույցը։ Մնացեք մեզի հետ։ Ուրախությամբ տակավին միասին ենք հարկելի հարազատներ եւ կխոսենք այն քեղեցիկ արվեստի մասին, որի մեջ կբարունագե PSPVC-ի բոլոր արվեստները՝ սինեման, կինոն, motion picture։ Եվ ահավասիկ արդեն 21 տարի է Լոս Անջելեսի մեջ եւ այստեղ Հայկ պետք է ընդունել Իբադիվ Սիլվիա Մանուկյանին 21 տարի է իվեր կկոյադեվե հայկական անունով, փույրով, ոգիով ֆիլմերու պարադոնը, որ ինչպես որ քիչ առաջ մեզի համար հստակացվեցավ, ոչ բոլոր ֆիլմերը հայկական են, բայց վերջի այդ հայկական անունին դակ ներկայացվելով կարծես կդառնան գիսա հայկական եւ գամատ հայկականության գուտան քիչ ավելի ուժեղ թևեր, որբեսի սավառնի։ Քիչ առաջ խոսքը արդեն սկսավ սիրելի Հայկ ընդհանուր հայդակրի մասին։ Ուրեմն, ուրբաթ նոյեմբեր 2-ին բացման օրն է։ Ես պիտի խնդրեմ որքան որ հիշողությունը գները յուրաքանչյուր օրվա ծրագիրը ներկայացնել մեր հայրենագիտներուն եւ թերևս այդտեղ ինչ որ ուշակրավ գետ կա ենթադրենք ուրբաթ օրը ինչ որ ուշակրավ կարևոր event մգա դրվակ մգա խոսիլ այդ մասին շաբաթ օրը քիչ առաջ կսեիք lifetime award գա շաբաթ օրը չենք գիտեր ինչ կա գիրագի օրը այդ բոլորը խնդրեմ ներկայացնենք մեզ եւ բոլորը դեղի կունենան Egyptian theater-ի մեջ այո ուրեմն 3 օրվա փառատոնը դեղի կունենա Egyptian theater-ում, Hollywood. Ուրբաթ իրիկուն. In Hollywood, on Hollywood. In Hollywood, on Hollywood. Այո. I love it. Anyways, ուրբաթ իրիկուն բացումն է, նաև գա ժամը 6-ին թռները կբացվին։ Շատ լավ։ Գա red carpet եւ գա նաև ընդունելություն reception եւ Monday night at 7 ֆիլմին ցուցադրումն է եւ ատկիցետկա բիդի բադվենք Edward James Olmostin միայն այդ իրիկուն ուրեմն մեկ ֆիլմ սկիզբը բացում reception ֆիլմ եւ այո բադվոդովչություն խնդրեմ այո շաբաթ օր եւ գիրագի օր ցերեգը կան դարբեր ծրագիրներ ֆիլմերու օրինակ գարջ ֆիլմերը ընդհանրապես 4-5 հատ մեկ ծրագրի մեջ կմտնան կան նաեւ վավերագրական ֆիլմեր կան նաեւ feature film, այսինքն full length ֆիլմեր,
Ուրեմն ցերեգը ուրփաթ եւ գիրագի կան զանազան ծրագրեր ֆիլմերու, այդ շարքին նաեւ հայկական ֆիլմեր, հայկական թեմա ունեցող ֆիլմերը։ Իրիգունը շաբաթ իրիգուն մեր centerpiece program-ը որ գսենք, Եվա ֆիլմին ցուցադրումն է, որ նաեւ reception ունի եւ red carpet։ Ուրեմն Եվան ցույց կտանք, այդքեզ ցետկը Prince Բաղդասարյանին ֆիլմն է Diverted Eden։ So այդ երկու ֆիլմերը շաբաթ իրիգուն են։ Իսկ հալով գիրագի իրիգունը award ceremony-ն է, որ պիտի դեղ ունենա։ Անա ժամը 8-ին կսկսի, նաև ունի red carpet եւ reception ընդունելություն եւ awards program-ի ժամանակ 6 ֆիլմի կատեգորիներու հաղթողներուն պիտի իրենց award-ները բաժնվին եւ նաեւ ունենք 3 հadoop բադվող հյուրեր honorees at շարքին Ed Asner-ը որ մեծ TV legend մնե Mary Tyler Moore Show Lou Grant ուրեմն Ed Asner-ին պիտի դանք Icon Award այս տարի նաեւ Sveva Alviti անունով իդալացի տերասանուհի մգա որ իդալիան պիտի ժամանե Los Angeles ինքը Career Achievement Award պիտի ստանա ինքը անցյալ տարի Դալիդա անունով ֆիլմը ցույց տվինք մեր բացման օրը գլխավոր տերասանուհին էր Դալիդային եւ իր շատ լավ ֆիլմերում մեջ կխաղա գորատկեցի հետքը so ուզեցինք իրեն մեր գոմեն բադվել եւ նաեւ շատ հբարդեմ Նատալի Քասաբյան անունով producer Rising Star Award պիտի դրվի այդ իրիգունը Նատալին ասվերջերը searching անունով ֆիլմը գար, որ Սև Օհանյանը դիրեկտորած էր եւ Նատալին պրոդյուսերն էր այդ ֆիլմին։ Եվ շատ մեծ հաջողություն ունեցավ թիետրներուն մեջ at box office-ը եւ Ինչ ֆիլմեր անունն է Searching։ այո, Searching, այո։ Սև Օհանյան, Առաջին հերթին չգրծա գաբել խելքս ավելի շատ հայկականության գնաց, բայց այո, Searching-ը երևի հազիվ մի ամիս առաջ։ Հազիվ մեկ ամիս առաջ։ So օրինակ մենք այդ ֆիլմը շատ ուզեինք ցույց տալ, բայց երբ որ արդեն theatrically ֆիլմը ցույց կդրվի, արդեն պարադոնի մեջ չի մտնա։ Բայց մենք շատ հբարդենք Սևը Օհանյան մեր պարադոնին շատ հին լավ մդերիմ ընկեր մնե, որ իր ֆիլմերը ցուցադրած ենք եւ Նատալիով էլ շատ հբարդենք եւ ֆիլմը շատ մեծ հաջողություններ ունեցավ։ Եվ Sony գոմեն եթե չեմ սխալիր distribution կդավ որ թիետրները մտնա եւ շատ հբարդենք որ Նատալինա պիտի գարենանք բադվել այդ իրիգուն As a rising star. The problem is that we have lots of stars. Sometimes we forget to recognize them. And here is one sitting next to you, Garo Berberian, who comes from London, born in England. However, he is still loyal to his roots, loyal to his history, and loyal to his grandparents' tragedy. However, it doesn't take it from that point, but he takes it from a human point, which is one more time, I appreciate. And I believe it is the better way nowadays to reach to more hearts and minds and conscious. I agree. And get people understanding, get people involved. And as you said, Garo, earlier, many people still, and to my surprise, to your surprise, in this information age, many people still don't know much or don't know anything about what happened, not only to us, but some to other nations as well. So keep delivering the message. Thank you. Keep spreading the word. And what would you say if I asked you, I don't know if you know the schedule of all movies that are going to be shown, but what is a movie or two, if you know some, and I'm sure you do, you recommend it for us, for our viewers? I think it's important. Other than Taniel, we'll watch it. Yeah, of course. Other than Taniel. I think it's hugely important that people come out and help support festivals like ARPA. You were discussing earlier the fact that there's both an English or an Anglophile
festival as well as an Armenian festival. And that's really important because as a filmmaker, I've been lucky with my film. It's almost been a 50-50 split. I've had festivals that are complete in Italy, in Romania, in Scotland that have taken it. They have no Armenian allegiance. They pick the film on its merits. But at the same time, I've been in the majority of Armenian festivals. You want to be in a festival that celebrates both. And you want the Armenian community to also come and support, because we as filmmakers cannot progress unless we get support from our community. And ARPA is fantastic as a festival. I had such a great time the last time I came, and I'm being really honest, it's because of the support they gave me and the encouragement they gave me because I won an award that I went on to make Tanya. I believe the entire purpose of founding and establishing and going with, despite all the difficulties of ARPA, is to support these kind of efforts, these kind of creations, this kind of beautiful work of art. And do you know anything about or any of Tanya Varoujan's poems? Yes, of course. Sadly, before I started... Yeah, No, I think a lot of people probably heard of Andastan because it was... Of course. But in terms of, I have to be honest with you, I mean, I'm Hayaser, I grew up in an Armenian family. I grew up speaking English. So, but I was always focused on Armenian issues. But even I didn't know much about Varoujan. And it's only because I was looking for a protagonist for my film that I felt represented the nation. He was someone that there was no reason or rationale you could give for killing him. There's no reason at all. He was not political. There was nothing about him when we say politically, the Turks, what they say about. He was an intellectual. He was an intellectual. So I picked him. And that on itself is a danger. Yeah, and he's the reason why I started to learn about him. There was some stuff online, but not a great deal. And I began to see and love his poetry because it is absolutely fabulous. He is something else. And he died at 31. He was a young man when he was murdered. It's a shame we don't know what he could have done because he had plans to do all sorts of things in his life which we never got to see. Absolutely right. And I'm sure you were following when we just started the show in the very beginning and I was doing that introduction. Just in case if Tanya Varoujan had lived to his full intellectual and artistic maturity, to his 50s, to his 60s, he would be really a world famous poet, and he would be a Nobel Prize laureate with today's standards. Now, about your next projects and about a couple other things, we'll be back after when we have our last commercial break. Ողջունելի եք խաղապարը, միայն պիտի հարցնեի Հայկ կենտրոնեմ այն ինչ որ բացատրվեցավ, ներկայացվեցավ ամբողջական չէր, այսինքն ծրագրի երրորդ մարդիկ եթե ուզեն մանրամասնությունները տեսնել, ճիշտ ժամերով հավանաբար կարելի է երթալ Այո, մեր գայքեջը, մեր website-ը www.arpafilmfestival.com, որ արդեն բաստարին վրա է, եթե չեմ սխալվում։ Այո, ճիշտ հիմա ցույց կդրվի։ Ամեն օրվա ծրագիրը, ամեն ինչը գրնակ օրին տեսնել այդտեղ եւ ունենք դարբեր կամ գրնակ all access for բոլոր 3 օրյա Paradon'in domser arnel, gam ունենք, այսինքն մեկ օրվա շաբաթ օրվա, կամ գիրակի օրվա, այո, գամալ գրնակ հadouk ինչ որ ցուցադրում ցեզ կհետաքրքրե $15 են ամեն մեկը, բացի իրիկվա երեգոյան ցուցադրումները, որ ընդունելությունով գուքան, որ քիչ ավելի բարձր է քիները, բայց բոլոր ծրագիրը կարող են Հայ, եթե որևէ մեկը, որևէ movie երթա այսօր, ֆիլմը եւ popcorn-ը նկատի առած $30 գտնեն։ Այո, ֆիլմին ավելի թանկ է popcorn։ Այստեղ popcorn չէ, popcorn-ը շատ ավելի լավ, ջոխ, ավելի ջոխ այո հյուրասիրություն նաեւ կներառվի այդտեղ, կներկայացվի այդտեղ, այնպես որ ենթադրեմ, բաժար չունենք։ Այդ 2-3 օրը փոխարակ կամ այլ movie theater երթալու, կամ դունը հերոստատուից դիտելու, երթանք եւ դիտենք հայկական եւ հայկական Ինչ ասեմ, ֆիլմին նպաստող ոչ հայկական ֆիլմեր, եթե գուզեք այսպես, գովասներուն հետ կվերաթանանք հարկելի հարազատներ եւ կամ փոխչացնենք այսօրվա մեր զրույցը։ Արպա ֆիլմ ֆեստիվալն է այսօրվա մեր միասին գդարած զրույցի թեման։
Միասին ցեզի հետ ենք հարկելի բարեկամներ, մեզի հետ ցեզի հետ են նաև միասին Արփա ֆիլմ ֆեստիվալի Արփա ֆիլմի միջազգային պարադոնի դնորեն եւ արդատրող Haig Boyadjian-ը, մեր ցանոթ ընկերը, ինչպես նաև մեզի համար սիրելի երիտասարդ, որը բադի վոնինգ որ առաջին անգամ կտեսնենք, Garo Berberian-ը, որ ժամանած է Լոնդոնեն։ Garo, what are your next projects? Here's another difficult question. Yeah, actually, it's not so difficult because I've been working You already on that. have decided, right? You already have your all film plan. directors are told that you need to have 6 ideas ready to go. So I've optioned a book by an English author called Iris Murdoch. It's called The Italian Girl. We only optioned that last week. That's a famous name. Yeah, Iris and Murdoch. it's took me a year to get that signed. So I've got 4 years to do something with that. So that's an exciting project to get into. Also, we're looking at, there's an Austrian author called Stefan Zweig. He wrote a novella called Chess. And I would like to do something interacting with the novella and his lifetime story because there's huge parallels between the two. There's a few Armenian ideas. I would love to do something about Ruben Mamoulian. I think he was my inspiration. He was a genius of his time, and as an immigrant, I mean, I remember sitting at home and my uncle saying, "Nayas Marta, hiya," and I was amazed. And he was a legend. Then, and a legend, of course. and someone to go from Tiflis through Europe, end up in America, do theatre, and get on the stage, who was an immigrant into the United States, I think is a phenomenal story in itself. And that's part of the United States being a phenomenal hospitality. Բայց մանուկ, Խնդրեմ։ եթե գրնամ, նախ ես կուզեի ասել, որ Garo-ին ֆիլմը Թանյելը, օրինակ ես հայրան դպրոց հաջախած եմ եւ գիշեմ սորված ենք Թանյել Վարուժանին մասին, բայց Ասկանդարի հետ Սորյանի ծովերը գիշես։ ոչ ցավով։ Ոչինչ։ Բայց Գվեր հիշես։ Սան է որ իր բացմությունը Թանյել Վարուժանին ոչ միայն օդարներուն համար կարևոր է, բայց նաև մեր հայերուն համար կարևոր է, Անգասկած։ որ չենք գիտեր այդքան շատ։ Օրինակ ես միան ամենն դպավորիչ բանը որ գիշեմ դպրոցեն, այն էր որ չարթին ժամանակ իրեն եթե չեմ սխալի ծարի գավված կդածեն։ Այո։ Եվ ադիգա իմ ուղեղից մեջ շատ մեծ դպավորություն ցկած է եւ եթե չեմ սխալի իր քրբանին մեջ են իր փանաստեղծություններուն կամ քրվածներեն մեկ հատը որ չեր վերջացած։ Այո, արդեն բավական քրված է անա։ Սզդիկ դեդրմա։ Ասի գիշեմ, բայց իր ցանկին մասին, իր բանը չեմ գիտեր։ So երբ որ խոսենք Ռուբեն Մամուլյանին մասին, Թանյել Վարուժանին մասին, մեր նշանավոր հայերուն մասին, թե կարևորը որ մենք ավելի խորը հասկանանք իրենց էությունը, իրենց կարևորությունը եւ նաեւ օդար ոչ հայերուն հետ գարնանք ադիգա գիսել եւ ես շատ կքնահատեմ Garo Berberian բես director-ներ որ իմ սերունդից կբատկանին որովհետեւ արվեստը շատ կարեւոր է երբ որ դու գուզես քու բատկամդ փոխանցել Շատ ճիշտ։ եւ բոլորս անդեսագի անհատները չենք որ ցույցի ելենք փողոցները բայց ամեն մարդ իր բարդականությունով իր գրծած ձևով մեր ժողովրդին պատմությունը կփոխանցենք եւ Սիրելի Haig, ճիշտ է եւ ցույցի ելել իր ժամանակը ունի։ Այո։ Արվեստի միջոցով պատկամը հասնել ամբողջ աշխարհին իր ժամանակը ունի եւ երրորդ բանը որ գուզեի ավելցնել կամ դերևս առաջին կետը պետք է լա, անել հետեւյալն է որ վերջի վերջո եթե մեր նպատակը, մեր բոլորի նպատակը որպես անհատներու, եթե ցանկի մանրամասնությունները իմանալն է, գրնանք ինչ որ դեղեմը, չէ, գենսակրականը գտնել, ծնած է Փրկնիկ գյուղի մեջ 1884-ին, նահատակված եւ քրած է եւ այս հադոր ադիգա գտնես, բայց արվեստակետին մոդեցումը պետք է լա բոլորովին դարբեր։ Ներկայացնե եւ մեզ ինչպես որոսիր եւ աշխարհին այն երեսը որ դերևս շատ ավելի մեծ է իր պատկամի մեջ, իր գարույցի մեջ, քան այն ինչ որ մենք դպրոցական մոդեցումով կամ դպրոցական դեսանգյունեն սորված ենք։ Այո։ Սեբաստիա ծնած է, գիտենք, Փրկնիկ գյուղը, այո, 1884-ին, այո, Ծորյանի ծովերը, Անտաստանը, Գքրե մայրս, բայց ինչ որ բան արվեստակետը կտեսնի, ես չեմ տեսներ։ Այո։ Այնպես որ լիովին համաձայն եմ այս մտքին եւ իհարկե նաեւ համաձայն եմ որ Garo Berberian եւ իր նմանները մեգական հրասայլ են, մեգական տնտանոթ են, մեգական հրթիր են
Եթե խոսքը գվերապերի ռազմական միջոցառման երբ հարգավոր է, բարույր սևակը գսե չէ մենք երբեք ուրիշին հողը չենք գրաված, երբեք մենք հարցակողը չենք եղած։ Մենք չենք հարցակիր, բայց եթե պետք եղած ժամանակ մենք պիտի օգտագործենք տնտանոթնալ հրասայլնալ։ Եվ ես կհավատամ, որ Գարոն եւ իր նմանները մեկական տնտանոթ են, մեկական հրասայլ են, որոնք գնեն այն ինչ, որը համաստես թակած զինվորը գնե, բայց իրենց զենքովը գնեն, որը շատ ավելի ես պիտի ասեի մարդկային է, որովհետև ոչ ոք կսիրե զենքը, ոչ ոք կսիրե բռնությունը, ոչ ոք կսիրե բادرազմը, բացի երբ ստիպված ես։ Մեր բարակային մենք միշտ ստիպված եղած ենք, երբ բادرազմած ենք, պահպանելու համար մեր սեփական ազատությունը, պաշտպանելու համար մեր սեփական հողը։ Այնպես որ շատ գեղեցիկ միջամտություն էր, Հայկ, շնորհակալ եմ, եւ Garo, really, and I'm not trying to make you feel good, I'm not trying to make anyone feel good, I really salute you. You could have done something else, and you could have done more fame with that, you could have made more money with that, but you chose to do what was close to your heart. You chose to do what you were loyal to doing, and that in its own is a message not to us, but for everyone. Thank you. Եթե ժամանակն է գարձեմ այս արդահայտության վրա, դեսնենք ինչ կարելի է նաև այս արդահայտության կապել։ Wir werden uns wählen. This country is at war. Dear Garo, I'm not a filmmaker, but as I said earlier, I have two eyes, and on top of it, I love photography. I do photography. I'm not a professional, but I sometimes like what I do, like the result, I mean. The last frame that we saw was impressive, and I guess I can tell from there you've done a great job. Haig, եթե ուզենք շատ արագ ամփոփել Արփա ֆիլմ ֆեստիվալին կամ Արփա ֆիլմի միջազգային պարադոնին բատկամը, the message, մեր դիտողներուն ինչ կուզեիր եւ ինչպես կուզեիր ասել, պիտի վերադառնամ ավելի ուշ նաեւ Գարոյին փոքր հարցով։ Բատկամը առաքելությունը այն է, որ մենք աշխարհի 4 կողմի հայերուն, որ ֆիլմով կսպասվին, կամ հայկական թեմա ունեցող ֆիլմերուն հարթակ դալ Լոս Անջելեսի մեջ։ Բայց կարևոր է, որ համայնքը մեզ աջակցի, եւ այսինքն ոչ միայն հայերը, այսինքն օդարները շատ կուքան կհաջախեն մեր պարադոնը, բայց թիվ մեկը կարևորը այն է, որ համայնքը հետաքրքրվի եւ կա ոչ թե միայն իրենց զվարճանքին համար, այլ նաեւ աջակցելու մեր ֆիլմմեյքերներուն, որովհետեւ Garo Berberianerun բես զանազան հայ ֆիլմմեյքերներ ունենք, որ ասած այն է, որ եթե քիչ լեցված սրահի մեջ ֆիլմը պիտի ցույց տրվի, իմաստի ինչ է, եւ ասքան հազարավոր հայություն գա Լոս Անջելեսի մեջ, Շատ ճիշտ։ գուզեի հբարդությամբ 1 միլիոնի մասին գխոսենք Կալիֆոռնիայի մեջ եւ 10 միլիոն, լավ։ Այո, եւ Իջիպտին մեծ սրահը 600 հոգի կնստեցնեն, մյուսთან եթե չեմ սխալվի 100-120 հոգի։ Այսինքն գրնանք այս ամեն ֆիլմերը շատ հեշտությամբ, շատ թյուրությամբ լեցնել, եթե համայնքեն քիչ մի հետաքրքրություն ցույց տրվի, շատերը ցույց կտան, այսինքն, բայց իմ նպատակը այն է, որ անոնք որ մեր մասին չեն լսած, հիմա լսած թողլան եւ թող ներկա գտնվին մեզ հետ, որովհետեւ մեր ֆիլմմեյքերներն Եվ ամենահեշտ միջոցը www.arpafilmfestival.com բաստարի վրա գերեվի եւ մեր վերջին 1 րոպեն է կամ նվազ կան 1 րոպե I'll be back to you Garo because I'm interested in this point. You're Armenian and you've done a documentary about Tanya Elvarujan. How much was the non-Armenian contribution to this movie? In terms of filming, I wanted to film this in Istanbul, and I even went there to see if I could.
but I was told by a Turkish producer that would be impossible, unfortunately. So I then went to Armenia, and we shot in Gyumri, because Gyumri still has a beautiful historic district. It's very damaged from the earthquake, but it's very beautiful and fitted with the backdrops I wanted for my film. I did use some Georgian crew, because that was a very good DOP that we knew of in Tiflis. He came over, but the majority of the crew were from Armenia, and the actors were from the main theatre in Gyumri as well. So it's quite a large Gyumri production, actually, which was To really the good. pride of Gümretsiz, right? Yeah, and they're good guys. They've been fantastic. Well, of course, that's absolutely true, and they're funny at the same time, and They they think have they a are. great sense of humor, don't they? Yes, exactly. After all, they are the Bolos Muguc guy, and But Garo, the film was also very well embraced, you were telling me, Yeah. by non... Yeah, I mean, we were very fortunate that we've been invited to Shetland Screenplay, which is a festival run by a chap called Mark Kermode, who's the UK's top film critic, and also Nick Park, who is the main creator and animator at Aardman Productions, who make Chicken Run. They were both there and they watched it, so that was fantastic. wonderful, եւ այսպես հարկելի բարեկամներ ժամանակի թելացրանքի պերումով կվերջացնենք այսօրվան կամ եզրափակենք այսօրվան մեր զրույցը։ Խոսքը Արպա ֆեստիվալի մասին է, Arpa Film International ֆեստիվալի մասին է, նոյեմբեր 2-ին նոյեմբեր 4 Egyptian Theatre, www.arpafilmfestival.com Haig, Garo, շնորհակալություն եւ շնորհավորություն։ Thank you very much. Շնորհակալություն։